սրանք հատուկ մշակետերի քարտեզներն են, որոնք հիմնականում տեղակայվում են հարհոդային շրջանում։ Եվ կան քարտեզներ մարմնի վերին հատվածի ստորին, հատվածի վերին վերջույթի ստորին, անգամ գլխի համար, որտեղ դնել կոնկրետ այս նշակիրը, որպեսզի հստակ ստացվի մոդել։ Շարժումները գրանցող 8 տեսախցիկ, դրանցից երաչափ պատկեր ստացող համակարգ, ձեռք բերված թվային տվյալներ և վերլուծություն։ Արդյունքում սպորտի խնդիրները գիտությամբ ու տեխնոլոգիայով են լուծվում։ Ինչու օրինակ տվյալ մարզիկի մոտ կա բավականին լուրջ հաջողություն, ի տարբերություն նրա թիմակցի, որը իր ֆիզիկական պարամետրերով չի զիջում ընկերոջը, և այստեղ պետք է հասկանալ այդ կատարողական վարպետության, տեխնիկայի, ֆունկցիոնալ ունակությունների գնահատման կարևորությունը։ Ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտի մի լսարան լաբորատորիա է դարձել։ Տիգրան Պետրոսյանն այստեղ սպորտային գիտությամբ է զբաղվում։ Շարժումները գրանցող սարքն առաջին անգամ 2013-ին Միացյալ Նահանգներում է տեսել։ Հույս չուներ, որ մի օր Հայաստան կհասնի։ Մարզաձևում, օրինակ ջուդոյում, կարելի է գնահատել համար մեկ մարզիկին և այլ մարզիկների, որոնք հասակակից են, մարմնաչափական ֆունկցիոնալ պարամետրերով չեն զիջում տվյալ առաջատար համար մեկ մարզիկին, բայց ֆունկցիոնալ կատարողության մեջ նրանք զիջում են։ Ուրեմն մենք կարող ենք նկարել այս մարզիկին, առաջինին, այնուհետև երկրորդին, երրորդին կամ ասես ասեմ 6-րդին, 7-րդին և տեսնել դրա տարբերությունը։ Մարկերների աշխատանքը զրոյական կետի հասցնելուց հետո մարզիկը կարող է հայտնվել սարքավորումների առաջ։ Մինչ նա քայլում է, Նարեկը համակարգչին շարժումը գրաֆիկա դարձնելու հրահանգ է տալիս։ Կարողացել ենք սեգմենտավորել մարմնի տարբեր մասերը։ Ինչպես երևում է գրաֆիկից, մենք ունենք մոխրագույն գույնով նշված նորմայի դիրույթը և նորմայից շեղված աջ և ձախ ոտքերի գրանցման արժեքները։ Կարող ենք ռեպորտվալին նայելով գնահատել տվյալ մարզիկի սպորտային վիճակը։ Սա օգնում է մարզիչներին, որպեսզի նրանք հասկանան, թե ինչ կարգավիճակում է գտնվում կամ ինչ մարզական վիճակում է գտնվում սպորտսմենը և ինչ ուղղությամբ կարելի է աշխատել, որպեսզի ավելի լավ արդյունքի հասնենք։ Այժմ լաբորատորիայի սարքի կիրառության նոր տարբերակն են փորձարկում։ Դիտարկելու են սարքի աշխատանքը հատուկ կորսետներ կրող մարզիկների դեպքում։ Ուրեմն նպատակը նախ հասկանալ, թե այս կորսետը, երբ որ կրում է անձը, հնարավոր է նրան գնահատել այդ կորսետը կրած ժամանակ։ Եթե գրանցվի դա, այսինքն մենք տեսնենք, թե արդյոք հնարավոր է որոշակի տատանումներ նկատել և փորձենք ճշգրտումներ անել, ասենք առաջարկել, որ այ տեսեք այս հատվածի ուրեմն շարժունակությունը ֆիքսելով, կանխելով նրա հետագա դեֆորմացիան կամ ուժի վեկտորը այս կողմից ավելի ուժեղացնելով ճնշումը, հնարավոր է հասնել ավելի մեծ արդյունքի, ապա սա կլինի ինձ թվում է նախադեպ, որի վրա կարելի է կառուցել ավելի ինչ-որ լուրջ հետազոտություն։ Սարքը ի տարբերություն մարմնի կառուցվածք մկանների աշխատանք չափող ու հաշվարկող այլ սարքերի մարզիկին ճառագայթներից զերծ է պահում։ Սպորտային գիտնականները շարունակում են սարքի նոր կիրառություններ գտնել, հույս ունենալով, որ մարզիչները մարզիկների էֆեկտիվությունը գնահատող այս միջոցը ևս կսկսեն գնահատել։ Արուսիակ Կապուկչյան, Էդվարդ Ասատրյան, Ռադիո Լուր։